նախատեսել ենք, որ մեր քաղաքացիները ակտիվ մասնակցություն ունենան։ Ու մենք այսօր Մոսկովյան փողոց, Սայատնովայսկի, Ֆրանսիայի հրապարակ, Պրոսպեկտ, Սայատնովայ շարունակություն, Ֆրանսիայի հրապարակով տես լրիվ պիկետի կենթարկել։ Մի որոշ ժամանակ պիկետ անելուց հետո Մաշտոցի պողոտայով երթով գնայինք Օրենացի։ Այսօր դա չստացվեց առաջերթին եղանակի պատճառով, սենցելալի, բայց դեր մի խնդիր կա հիմա։ Ինչպես ես, այնպես է ձեզանի չատերը թրչվել է։ Հիմա դուք ամենաակտիվ մարդիկ եք այս պայքարում։ Շարունակությունը գնանք քամիելախտ, հիվանդանալու ենք, վաղը վաղը չեմ, այսօրը չեն կարողանալու գործանալ։ Իսկ մենք այսօր ամենօրյա ռեժիմով գործանելու կարիք ունենք, առաջացնում ենք։ Այո։ Հասկանալի է, որ այսօր մեր զորակցությունները պիտի բերենք տղերքին, բայց այսօր եթե տանենք, հետո մի շաբաթ չկարողանանք տանենք, դա սխալ կլինի։ Այո։ Որոշումը մի քիչ դժվար է մեր համար, որ մենք այսօր Օրենացի չենք գնում, բայց պատճառն էնա, որ հանկարծ ընդհատում չտա։ Մեզ ներող կլեն տղերքը, կարծում եմ կհասկանան, բայց պայքարը չպետք է դադարի։ Բայց մեկ-մեկ էլ շատ-շատ են կը։ Բայց մեզ հայ են ասում։ Բայց միշտ հայ են։ Դրամա։ Այսօր էլի գործ արեցի, կնես չէր, որ չարի։ Մենք սկսել ենք գործողությունները։ Այո։ Պիկետները շատ կարևոր են։ Հայաստանի բոլոր մարզերում, բոլոր բնակավայրերում պետք է սկսվեն այսպիսի բողոքի ակցիաներ։ Սա օրինական ճանապարհ է։ Սա քաղաքացիական խաղաղ անհնազանդություն է, որի իրավունքը մենք ունենք նաև եվրոպական դատարանի տարբեր որոշումներով։ Իվերուս։ Իվերուսն էլ հետը։ Համար շարունակվում է պայքարը։ Վաղը նորից 7-ից 7:30 հավաքվում ենք ստեղ։ Այո։ Բայց պատրաստված եք։ Այո։